Ընկերներ, առաջարկում եմ պատրաստել շատ համեղ լոբով ճաշ, որը դեռ չեք պատրաստել, վստահ եմ հավանելու եք։ Եվ այսպես մանր կտրատում ենք կես գլուխ սոխը, մեկ պճեղ սխտորը։ Լցնում ենք թավայի մեջ, ավելացնում բուսայուղ։ Դնում ենք կրակին և տապակում։ Որից հետո ավելացնում ենք կաթ կամ թթվասեր, չոր աջիկա և տոմատի մածուկ։ Ինձ հաճախ հարցնում էիք, որտեղ կարելի է օգտագործել լոլիկի չրի պահածոն։ Այս բաղադրատոմսում մեզ այն պետք է գալու։ Կտրատում ենք լոլիկի չիրը, լցնում մյուս բաղադրիչների վրա։ Ավելացնում ենք նախապես եփած լոբին, համեմում ենք աղով սև պղպեղով ըստ ճաշակի և շարունակում տապակել մարմանդ կրակով։ Որից հետո ավելացնում ենք 1 կապ սպանախը, թավան ծածկում ենք կափարիչով և թողնում ենք մարմանդ կրակին, մինչև սպանախը եփվի։ Տեղափոխում ենք մատուցման ափսեի մեջ, ըստ ճաշակի վրան ավելացնում մանր կտրատած ընկույզ և մատուցում։ Շատ համեղ է։